Ողջույն իմ սիրելի հեռուստատեսի բարեկամ։ Այսօր սիրով եւ ուրախությամբ պատիվ ունեմ բերելու ձեզ օրհնությունը Սևու արքեպիսկոպոս Շուլջյանի այդ թեմակալ առաջնորդի մեկ հոտ մեկ հովիվ նոր հաղորդաշարի պատման առիթով։ Հուսով եմ, որ առաջին այս հաղորդումը, այս հաղորդաշարի, որ մանավանդ սկսվում է Սուրբ Խաչի հրաշապարտոնի առիթով, երկար ընթացք ունենա, և մենք այս հաղորդաշարի ընթացքում բազմաթիվ ու բազմաթիվ հարցերի կանդրադառնանք, կուսուցանենք եկեղեցու ուսուցումը, տոների մասին, բարեպաշտական սովորությունների մասին, եկեղեցական խորհրդակատարությունների մասին և ընդհանրապես ազգային եկեղեցական տոների և նրանցում կատարվող արարողությունների մասին։ Հետևաբար և կուզենայի առաջինիսկ այդ հաղորդումն, ինչպես ասացի, նվիրել առաջիկա հայ եկեղեցու տաղավար 5 տոներից վերջինի Սուրբ Խաչի, կամ ինչպես և տոնացույցում է ասվում, Խաչ վերացի մասին։ Ինչպես յուրաքանչյուր տոն ունի իր պատմությունը, նախապատմությունը, ավետարանական պատմությունը և անգամ ժողովրդական և պատմության մեջ տեղի ունեցած դրվագների ամրագրումը, որոնք այնքան խիստ նշանակությունն են ունեցել եկեղեցու կյանքում։ Պետք է նաև ասել, որ առաջիկա հաղորդումներին մենք խիստ կանդրադառնանք նաև եկեղեցի բառի մասին, որը շատ կարևոր է հասարակական և քաղաքացիական հասարակության ազգային գիտակցության կերտման ընթացքում, որովհետև այո, բառեր կան, որոնք այնքան շատ խոսուն են, այնպես ինչպես խաչվերացի առիթով, երբ մենք խոսում ենք եկեղեցու և խաչի մասին, միանշանակ խոսում ենք մեր փրկության ընթացքի մասին, որովհետև չկա կյանք և փրկություն, չկա ընդհանրապես խոսել մեղքի մասին և քրիստոնյական գիտակցության մասին և զանցառնենք հանկարծ խաչը կամ նրա փրկությունը կամ խաչի պատմությունը։ Սակայն ասեմ, որ խաչվերացի այս տոնը պատմական դրվագի վրա հենված և պատմական դրվագով առաջնորդված, պատմական եղելությամբ առաջնորդված մի տոն է։ 613 թվականին պարսկական զորաբանակը գրավում է Երուսաղեմ քաղաքը և գերեվարում է բազմաթիվ սրբությունների հետ միասին, ավերելով քաղաքը, բազմաթիվ եպիսկոպոսների, քահանաների, իշխանների և իր հետ տանում է նաև քրիստոնյաների մեծագույն սրբությունը խաչապայտը, տանում է Թավրիս։ Եվ ինչպես հետագայում պատմաբաններն հիմնականում նշում, խոսում նաև պատմիչների ապյուներից, որ Թավրիզում մեծ ուրախությամբ է ընդունում Քրիստոսի խաչապայտ, ասելով, որ դա քրիստոնյաների աստվածն է։ Հիշենք, որ պարսիկները դեռ մահմեդական չէին, նրանք դեռ զրադաշտական էին և իրենց հեթանոսական սովորությունների շարքի մեջ նաև ընդունում են խաչը իբրև պաշտամունք, որպես այդպիսին, և մեծ պատվով այն պահվում է առանց վնասվելու։ Եվ սակայն առանց խաչի քրիստոնյաները մնացին կարծես թե առանց տիրոջ, առանց մխիթարության։ Այդ ժամանակ էր, որ Երուսաղեմը նաև գտնվում էր ռոմեական կայսրության իշխանության ներքո և Հերակլ կայսրը փորձ է անում տարիների ընթացքում վերականգնել իր իշխանությունը Երուսաղեմի վրա և հատկապես ամոթը վերցնել Երուսաղեմից և իր իշխանությունից և ետ բերել ոչ միայն գերեվարված եպիսկոպոսներին, իրենց սրբություններին, իրենց իշխաններին, այլ նաև հատկապես քրիստոնյաների սրբությունը խաչապայտը։ Եվ մեծ զորաբանակ է հավաքում մի քանի տարիներ հետո, ընդամենը 14 տարի հետո, և 627 թվականին հսկա բանակով, հուշկու հարվածներով, հարվածելով Պարսկաստանին, մտնում են Թավրիզ և ետ բերում խաչապայտը, ասենք լրացիչ նաև, որ այդ զորաբանակին իր զորքով մասնակցում է և իր օգնականությունն է բերում հայոց զորաբանակը մժեշկ գնույնու գլխավորությամբ։ Հետկանշականը, երբ պատմիչները ներկայացնում են այդ պատմությունը, թե ինչպիսի ամեհի ճակատամարտ է տրվում, թե ինչպիսի հսկայական ջանքեր է տրվում այդտեղ և ինչպիսի հավատքով են մարդիկ գնում դեպի խաչը և ետ բերելու առաջին պայմաններից մեկը, այդ ուրեմն բոլոր պայմանների, պատերազմների ավարտման մի պայման էր, խաչը անվնաս ետ տալ քրիստոնյաներին։ Եվ ահա ասեմ, որ խաչապայտը ետ է բերվում և մեծ ուրախությամբ վերև բարձրացրած
խաչ վերած, հենց այդտեղի թե կոչվում, խաչը վերև բարձրացրած, խաչը բարձրացնելով ուրախությամբ եւ ցնծությամբ ետ բերեն Երուսաղեմ կրկին իր տեղում դրվի, Սուրբ հարություն տաճարում։ Եվ անտող ճանապարհն անցնում է նաեւ Հայաստանով։ Ասում են, որ Կարինի մոտակայքում, երբ պարտիկները կրկին ետ են ուզում վերցնել իրենց ողջ գերեվարածը, դնում են դետեղում խաչը Կարինի բարձունքներից մեկում։ Եվ երբ ետ են մղում կրկին հարթակում ու նորից ետ գալիս, այդ ժամանակ Կարինի այդ իսկ հատվածում մի վճիտ աղբյուր է հոսում, և ապա նրանից հետո հայերը կառուցում մի եկեղեցի։ Բայց և կարևորագույնը ցնծությունն է, որ ցնծությամբ ետ է բերվում խաչապատ և դրվում կրկին Երուսաղեմում, և մեծ տոն է հրճակվում բոլոր եկեղեցիների համար, հատկապես երբ կայսրը ռոմեացի էր և բյուզանդական եկեղեցու տոնացույցում անցնում է սեպտեմբեր 14-ը, իբրև հստակաբար խաչի տոն, խաչի վեր բարձրացման, խաչի պանծացման, խաչի մեծարման տոն, և կրկին քրիստոնյաները վերհիշում են, վերապրում խաչի տված հաղթությունը, խաչի հաղթանակը, ոչ միայն մեղքերի հանդեպ, ոչ միայն սատանայի ու նրա լրկանքների ու նրա գերության հանդեպ, այլ նաև այս պատմական առիթով, որտեղ բազմաթիվ առիթներով հիշվում է պատմության մեջ, թե ինչպես կայսրերը, իշխանները պատերազմ գնալուց և բոլոր տեսակի հաղթությունները խաչին վերագրելով իրեն դրոշակների վրա գրում էին. «Սրանով եմ հաղթելու»։ Եվ խաչի նշանը ամենաառաջինն էր գնում պատերազմների դաշտից, որովհետև լավ գիտեին, որ եթե խաչը ինքը դարձել է հաղթություն, և խաչը դարձել է այն զոհասեղանը, որտեղ Աստված ինքն է զոհվել, որպեսզի դրանով մեզ կարողանա իսպառ փրկել մահվան գերությունից, ապա նաև ինչ է սովորական պատերազմները, երբ մարդիկ կարող են լիարժեքորեն հաղթել խաչի մեծազոր զորությամբ։ Ինչու? Որովհետև խաչը անմահության խորհրդանիշն էր, խաչը հավերժության ու հավիտենության խորհրդանիշն էր, որովհետև ինչպես Դավիթ անհաղթ փիլիսոփան Սուրբն էր ասում, թե «մենք հայերս խաչը չենք պատկերագրում իբրև լոկնշան փրկության, այլ միշտ գիտենք, որ Քրիստոս միշտ նրա վրա է»։ Եթեվաբար մեզ համար խաչ և Քրիստոս նույն հասկացողություններն են, ուստի մենք հենց սրանով է, որ հաղթում ենք, սրանով է, որ պարտության ենք մատնում սատանային, սրանով է, որ մենք հաղթանակում ենք ամեն օր մեզ վրա ծառնագրելով Տիրոջ Սուրբ խաչի նշանը։ Երբ մենք ծառնագրում ենք, այսինքն Տիրոջ խաչ գծագրում ենք մեզ վրա, սատանանի սպառ փախչում է, որովհետև չեն կարող ուղղակի խաչակնքվել առանց որևէ բան հավատալու, չեն կարող ուղղակի հենց այնպես մեխանիկորեն որոշակի շարժումներ անել, չնայած ցավոք սրտի այսօր մեր իրականության մեջ մեխանիկորեն գործվող շատ ու շատ արարողություններ գոյություն ունեն։ Այո, նաև այդպիսի հաղորդումները կոչված են այդ մեխանիկ շարժումներից ազատվելու սկիզբ դնել, այսինքն գիտակցաբար հասկանալ այն, ինչ որ անում ենք, գիտակցաբար անել յուրաքանչյուր տեսակի գործողություն, բոլոր ինչուների, հոգևոր ինչուների պատասխանը լիարժեքորեն հասկանալ, որպեսզի չլինի թե պարզամիտ կերպով, սակայն ոչինչ չհասկանալով, միամիտ սրտով, սակայն անկրագետ կերպով փորձել մոտենալ, և այդ իսկ մոտեցումը դառնա անարգանք Աստուն։ Այնպես, ինչպես և այս հռչակավոր տոնը, երբ մենք ուղղակի գովաբանում ենք Քրիստոսի խաչապայտը, գովաբանում ենք Քրիստոսի խաչը և նրա խաչելությունը, ևս մեկ անգամ հիշելով, որ Աստված մեզ անմահություն է պարգևել իր խաչի միջոցով, հանկարծ մենք տեսնում ենք, որ մեր իրականության մեջ սեպտեմբեր ամսին հանկարծակի կարծես թե հենց օրացուցային կերպով, անտրամաբանությունը հաճախ նաև սրանում է, օրացուցային կերպով համարում են Սուրբ Խաչի ամիս։ Լավ է, որ մենք հայտարարում ենք Սուրբ Խաչի ամիս, բայց ցավոք չենք հայտարարում այն հաղթանակի ամիս։ Չենք հայտարարում, որ խաչով եմ պարծենում, ինչպես Պողոս Առաքյալն ասում, իմ պարծանքը խաչն է, ես չունեմ ուրիշ այլ բանով պարծենալու հիմք, եթե ոչ միայն Քրիստոսի խաչով։ Եվ Առաքյալի խոսքը ինչքան գեղեցիկ է բացատրում մեզ, որ խաչի քարոզությունը մեզ փրկվածներից համար Աստուզորությունն է, իսկ անհավատների համար կործանում։ Իհարկե, շատ պարզ է Աստված խաչի քարոզությունը, որ մենք քարոզում ենք, թե Աստված իջավ, մարմնացավ, մարմին առավ մեզ փրկելու համար, քարոզեց երկինքի արքայությունը, հրաշքներ գործեց, խաչվեց, խաչի մահով, այդ անարգ մահով մեռավ, և խաչը դարձավ
փրկության գործիքը ինչու ուտեվածված նրանով մեզ փրկեց։ Ուտեվածված մեզ նրա միջոցով կամրջեց հավիտենություն տանելով մեզ յուրաքանչյուրին։ Աստված այդ խաչը դարձրեց դրախտի այն պտղատու ծառը, որի պտուղը ինքն էր։ Այս խորհրդաբանությունը իրականություն դարձավ խաչի իրականությամբ, խաչելությամբ Քրիստոսի, որովհետև մինչ Քրիստոս բոլոր տեսակի խաչերն ու խաչելությունները մահվան գործիք էին և որևէ օգուտ չունեին, բայց Քրիստոս երկինչու երկրի Տերը, Աստվածը, հավիտենության Աստվածը, մարդ ստեղծող իր պատկերով արարող Աստված իջավ երկիր, մարմին առավ, նվաստացավ իր Աստվածային փառքից, մեր նման դարձավ ու խաչի վրա գնալով ազատեց ամենքիս։ Խաչի իրական փրկագործությունը սրանում է, իսկ հապա և քրիստոնյաների նախանձախնդրությունը հետագայում խաչով հաղթելու ու խաչը փրկելու առումով բերելու, սա պատվախնդրություն էր, ու Աստված օրհնեց երկիրը, Աստված օրհնեց տերություններ, Աստված օրհնեց այն մարդկան, ովքեր այդպես նախանձախնդիր են հավատքի պահպանության մեջ, այնպես ինչպես մեր պատմության մեջ մեր ցանկացած կռիվները, մեր ցանկացած պատերազմները միշտ մղվել են խաչին վստահելով, որտեղ լավ գիտեն, խաչի միահիտ հետո այն կողմը հավիտենությունն է, քրիստոսակերպ հարությունը, քրիստոսով առաջնորդված փրկությունը։ Այս իմաստի մեջ էր, որ մենք փորձում եմ անդրադառնալ նաև այս իրականության մեջ, հիշելով խաչի ողջ պատմությունը, տեսնելով, որ դա ամբողջությամբ հաղթանակ է, մեր իրականության մեջ ցավոք սրտի այս թուփ խաչի հաղթանակի ամիսը վերածվել է սկու ամսի։ Քիչ ավելի տարիներ առաջ կարծես թե արգելված էր ցանկացած տեսակի ուրախարարողություն, մարդիկ անգամ կրակն էին ընկնում չիմանալով իրենց տնօրեն տոն անեն թե չանեն, մարդիկ կրակն էին ընկնում, չգիտեն իրենց տնօրեն դավակի համար ուրախանան թե չուրախանան, սակայն փառք Աստծո, գիտակից մարդկանց և մեր անվտանգության ավելի շատ հոգևոր զարթոնքի առիթով և առաջընթացով մենք տեսանք, որ շատ-շատ բաներ կամած-կամած գիտակցորեն հասկացվեց, սակայն դեռ շատ-շատ գործ կա անելու, դեռ շատ բան կա անելու։ Մենք տեսնում ենք, որ խաչի տոնը սեպտեմբեր 11-ից 17-ը ընկած կիրակի օրն է, մշտապես տոնում հայ եկեղեցին, որովհետև այդ դեպքը հաղթանակը տեղի ունեցել սեպտեմբեր 14-ին և մեր եկեղեցին որպես կիրակին մշտապես պատվող, քանի որ կիրակին հարության տոնն է և Քրիստոսի հարությունն է առաջնահերթը մեր բոլոր պաշտամունքների մեջ, այդտեղ է, որ մենք տեսնում ենք, որ այս օրերի ընթացքում միայն խաչի այդ տոնն է, հրաշապարտ տոնն ենք տոնում խաչի և ապա հաջորդ օրը որպես տաղավար տոնի այցելում ենք ննջեցյալների գերեզմաններին ավետելու խաչի զորությունը, ավետելու խաչի փրկությունը, որովհետև այդ ննջեցյալները սպասում են մեր բարի գործերին, սպասում են մեր աղոթքներին, սպասում են, որպեսզի մենք միասնաբար վերին և ներքին եկեղեցները խաչի պարծանքով ապրեն և մեկդի դնեն կյանքի ընչակհաղթությունը, կյանքի բոլոր տեսակի խայտառակ դժվարությունները, մեր բոլոր տեսակի զանազան գարշելի մեղքերը, չարիքները, խաչը մերժեց այդ ամենը, խաչի պատմությունը և խաչի լինելությունը պարզապես ամոթահար արեց աշխարի բոլոր տեսակի մտածումները, դրա համար առաքյալը Հովհաննեսն ասում է, թե մի սիրեք աշխարհը և այն, ինչ որ նրա մեջ գոյություն ունի, որտեղ նա ձեզ կործանում է տանում։ Եվ այսպես, իմ սիրելի հեռուստադիտող բարեկամներ, մենք խաչի այդ տոնով հրճակապար տոնում ենք հաղթանակը։ Եվ ուզում եմ, որ այդ մի մերլոց ամսով ձեր ննջեցյալներին հիշեք և խաչով միշտ հաղթեք բոլոր տեսակի պատերազմներում, առավելաբար հոգևոր մարտերում։ Բարին ընդ ձեզ, Աստված օրհնի բոլորիդ։